բոլորին, դուք Սենթո TV-ի ալիքում եք։ Այսօր մենք սովորելու ենք գումար թվերը եւ գումարում հանում։ Դե գնացինք։ Սա մեկն է։ Սա երկուսն է։ Սա երեքն է։ Սա չորսն է։ Սա հինքն է։ Սա վեցն է։ Սա յոթն է։ Սա ութն է։ Սա ինն է։ Եկեք մեկից մինչև 0-ից մինչև 9-ը հաշվենք։ 0, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9. Երեխաներ, եկեք մենք հիմա գումարում հանում անենք։ Սա գումարման նշանն է։ Սա հավասարման նշանն է։ Սա էլ հանման նշան է։ Երեխաներ, հիմա մենք խաղանք Սենչոյի հետ մի հատ խաղ եւ կհաշվենք։ 1-ին գումարած 3 հասար է 4 ապրես։ 1-ին գումարած 4 ապրես։ 1-ին գումարած 7 6 7 պատասխանը պատասխանը 8 ապրես։ 1-ին գումարած 8 լա պատասխանը 9 ապրես։ 2-ին գումարած 3 պատասխանը Էդ ո՞նց հաշվեցիր։ Ո՞նց կասես։ Չես ասի։ Լավ։ 2-ին գումարած 6 Գախնի մեթոդներով հաշվում ա Սենչոն։ Լավ, լավ։ 6-ին ապրես։ 3-ին գումարած 2 ապրես, ճիշտ է։ Երեխաներ, հիմա կփորձենք մի քանի վարժություն անել հանում։ Սենչ, 5-ից հանած 1 Սորը 4 ապրես, 5-ից հանած 3
ապրես, ինից հանած 8 հավասար է, լիշը միշը մասին, միշը միշը մասին, սին չոշիշ, բայդ մեկ է սորա, ապրես, ինից հանած 5 հանած 5 4 ապրես երեխաներ, մենք թվերը հաշվենք, որ լավ հիշենք 1 2 3 4 5 6 7 8 9 10 Հավանել այս տեսանյութը եւ բաժանորդագրվել իմ ալիքին